Ես Լիլիթ Մինասյանն եմ, 20 տարեկան, Թումոյի շրջանավարտ եմ։ Մրցույթի համար ի սկզբանե միտք ունեի ներկայացնեի այն գործը, որ արել էի Թումոյի ստուդիոսում, բայց հետո հասկացա, որ եթե այդ գործը ներկայացնեմ ինչ-որ նոր ձևով, ավելի հետաքրքիր կլինի ու առիթից կօգտվեմ ու կարամ ցույց տամ, թե ինչա օֆորտը, որ ավելի հասանելի լինի այն մարդկանց, ովքեր չեն լսել դրա մասին։ Իսկ օֆորտը իրենց ներկայացնում է հետևյալը։ Օրինակ այս գործը հենց բղնձի վրա ենք արել, նայած օֆորտը լինում է նաև ցինկի վրա անել ու ուրիշ մատերիալների։ Երբ որ բղնձի վրա լաք է սկսում, իրան փորում ես չորասեղով, դնում ես կիսլատայի մեջ։ Կիսլատան քայքայում է այն մասերը, որը խազված է։ Այսինքն, եթե դու ինչ-որ պատկեր ես անում, այդ նույն պատկերը խազվածի տեսքով անցնում ես ներս։ Հետո հանում ես, մաքրում ես լաքը վրայից, այդ փոսիկները արդեն լինում են։ Փոսիկների մեջ ներկես անցկացնում, թաղց թուղթը դնում ես վրան ու ստանոկի տակով ես անցկացնում։ Ինքը այդ պրեսից նկարը անցկացնում է թղթի վրա։ Օֆորտը իրանից այդ է ներկայացնում, բայց իմ ստոփ մոշնում հնարավորինս պարզով եմ փորձել ներկայացնել, օրինակ շատ անգամ նույնիսկ ներքի փոխարեն թուղթ եմ ճմրթել, ծրել, որ ինքը պարզ լինի, հասանելի։